Խնդրում եմ ով լայվ Սերգեյ ջան լայվ արեք էլի։ Հա, օքեյ։ Հարգելի տիկնայք եւ պարոնայք, այսօր մենք օտարության մեջ գտնվող հայերս հավաքվել ենք այստեղ, որպեսզի ցույց տանք մեր զորակցությունը Արցախյան պատերազմից տուժածներին։ Մենք մեր զորակցությունն ենք հայտնում մահացածների, անհետ կորածների, ռազմագերիների, ծնողներին եւ մտերիմներին։ Տեղյակ ենք, որ մայրաքաղաք Երևանում պատրաստվում են տոնական միջոցառումներ կապված Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի հետ։ Նաև ցավով տեղեկացանք այդ տոնակատարության մասշտաբների մասին։ Այն ացանցարները, որոնք օգտագործվեցին տոնակատարությունը բնութագրելու համար, համարեցինք անընդունելի։ Կան կարծիքներ, որ թշնամին չպիտի ուրախանա մեր անվերջ սգից եւ դրա համար պետք է լինի այս միջոցառումը։ Այո, չկա սգի համար հստակ կանոն, որով կորոշվի դրա սկիզբն ու վերջը, սակայն կան քրիստոնեական արժեքներ, որոնց կրողն ենք մենք եւ որը ակնկալում ենք եւ մեր հայրենակիցներից եւ հայրենիքից։ Այդ արժեքները պիտի լինեն, մնան ու փոխանցվեն մեր սերունդներին։ Այո, շատերը կասեն, բայց չէ որ մարդիկ հիմա բոլորս էլ հակած չեն լացում եւ եթե սովորական մարդիկ կարող են շարունակել կյանքը, ապա ինչու՞ չի կարող պետությունը։ Այո, մարդիկ կարող են շարունակել եւ պիտի շարունակեն ապրել, սակայն թույլատրելի է անհատին միշտ չէ որ թույլատրելի է պետությանը։ Պետությունը պիտի ցուցադրի եւ մեր ժողովրդի արժեքները։ Պետությունը պիտի հաշվի առնի բոլորի կարծիքը։ Կլինեն նրանք, ովքեր կասեն դուք ձեր ամերիկաներում ինչ իրավունք ունեք մեզ ասել, թե մենք ինչ անենք։ Այո, մենք չենք կարող հրամայել, չեղյալ համարել որևէ բան։ Սակայն մենք իրավունք ունենք կիսել մեր ընդհանուր ցավը, մենք իրավունք ունենք ակնկալել մեր հայրենակիցներից հարգանք Արցախյան պատերազմի տուժածներին, մենք իրավունք ունենք լինել լծված եւ չշեղվել գլխավոր նպատակից, այն է ծախսել ամեն մի լումա նրա վրա, որ այս անկախության տոնը չլինի վերջինը։ Մենք իրավունք ունենք ակնկալել հոգևոր արժեքների պահպանում։ Մեր պետության անկախությունը մենք նշում ենք շնորհիվ այն միաբանության, որը տեղի է ունեցել պատմության տարբեր ժամանակահատվածներում։ Այդ միաբանության շնորհիվ գոյություն ունի 91-ին անկախացած Հայաստանը։ Տոնակատարությունը չէ, որով պիտի ցուցադրվի մեր անկախությունը, միաբանությունն է դրա լավագույն ցուցադրությունը։ Խնդրում ենք վերանայել տոնակատարության մասշտաբը եւ ֆորմատը։ Պահանջում ենք։ Նաև խնդրում ենք վերածել այն հոգևոր միջոցառման ցանկացած ֆորմատով։ Խնդրում ենք Հայաստանի անկախության օրը կաթողիկոս Արամային այցելել Երևան, հանդիպել անմահացածների, անհետ կորածների եւ ռազմագերիների հարազատների հետ։ Խնդրում ենք միջոցառման հատկացված դրամը օգտագործել Հայաստանի անվտանգությունը բարձրացնելու, զինվորների կացը բարելավելու, պատերազմի տուժածներին օգնելու համար։ Հայ բարարարները կարող են հոգալ այդ օրվա ծախսը։ Խնդրում ենք մեր հայրենակիցներից այցելել այդ օրը պատերազմից տուժածներին եւ հարազատ կորցրածներին եւ երախտիկի խոսք հայտնել նրանց։ Այսքանը մենք որովիցե մեկին չեն կարող հրամայել, որովիցե բան անել, բայց կան քրիստոնեական արժեքներ, որոնցով մենք ապրում ենք, որոնց շնորհիվ մենք գոյատևել ենք այն տարիների ընթացքում, երբ որ մենք չենք ունեցել պետականություն։ Շնորհակալ։ Մարդկա որ պիտի խոսա։ Չես խոսում անеш։ Բայ։ Չանենք մեր բան կա։ Ընկերներ, ես կարծում եմ, որ մեր չգիտեմ, դուք ճիշտ ես Թաթուր ջան, որ ասում ես հրամայել բնականաբար չեն կարող, բայց մենք առնվազն պիտի պահանջ ունենանք, որ նման միջոցառումների անցկացումը պետք է քննարկվի, նման միջոցառումների անցկացնելու իրավունքը ես խնդրում եմ մի քիչ լռություն պահեք, որ լսենք, էլի։ Նման միջոցառումների բանը կարող եք ուրիշտեղ տեղափոխել, էլի խնդրում ենք ձեզ։ Նման միջոցառումներ անցկացնելու իրավունքը պետք է առնվազն քննարկվի Սփյուռքի հետ նաև, որովհետև Սփյուռքը իր դերակատարումն է ունեցել
Հայաստանում գրեթե բոլոր քաղաքական իրադարձությունների ժամանակ թե ֆեյքափոխության ժամանակ, որ 2018 թվականին եղավ, որը ըստից ոչ թե հեղափոխություն էր, այլ ֆեյքափոխություն էր, որի մասնակիցը ես եղել եմ եւ մեջից տեսել եմ թե դա ինչ է եւ իր մեծ ձեռք ունեցել է Սերժ Սարգսյանը այնտեղ։ Այնպես որ ընկերներ, ես մի բան պետք է ֆիքսեմ այստեղ, որ հավաքվածների թեկուզ փոքր այսպես հանգված է, այսպես ասած, առնվազն 50 այն տեսակետը, որ Հայաստանում հեղափոխություն իր դասական իմաստով տեղի չի ունեցել։ Եվ հետևաբար, երբ որ 2016 թվականին Սերժ բանը, ինչ անը, չէ, 2016 թվականին, երբ որ տեղի ունեցավ քարորյա պատերազմը, իսկ ընդամենը դրանից 1 տարի հետո նույն օրը, երբ որ հանրապետական կուսակցությունը կեղծիքներով կրկին վերընտրվեց, սայլուտներ են գպսնում, չգիտեմ, այնտեղ միջոցառումներ են իրականացնում, այդ ժամանակ բայց ստեղծված Սերժ Սարգսյանի ձեռով ստեղծված Նիկոլ Փաշինյան ընդդիմությունը դուրս էր գալիս, ասում էր, մի տարի չի անցել, ես ինչ եք անում, բան, իսկի տարին չի անցել, հələ բան արեք։ Նույն պատմությունը այսօր է, մի տարին չի անցել, ընկերներ, մի տարին չի անցել, չնայած առանձնապես իմ կարծիքով ոչ թե մի տարին, այլ մինչև մենք չունենանք տեսանելի հաղթանակ, կոնկրետ եմ ասում, տեսանելի հաղթանակ մինչև մենք չունենանք, իմ կարծիքով մենք իրավունք չունենք նման շռայլություններ մեծ ցույց տալու։ Որտեղ եթե դու 4 միլիոն դոլար ծախսում ես անիմաստ ծախսերի վրա, դու կարող ես այդ 4 միլիոն դոլարը ծախսել, որպեսզի լինեն այնտեղ ենթակառուցվածքներ գոնե մինիմալ ենթակառուցվածքները, հիմա ասում են այդ շրջանցող ճանապարհը գրունտավոր է, լնեք 4 միլիոն դոլար անիմաստ բանի վրա ծախսում, այդ գրունտավոր ճանապարհը թող 4 միլիոն դոլար ավետա գիշերն էլ աշխատեն, 10 օր շուտ սարքեն այդ ճանապարհը։ 4 միլիոնով դուք պատկերացնում եք Հայաստանի Հանրապետություն մտնող սննդամթերքի 50%-ը գալիս է Գորիս Կապան ճանապարհով, որը այս բան ցանկացած ժամանակ Ադրբեջանը ուզում է փակում է, ուզում է բացում է։ Իսկ Նիկոլ Դավաճանը հույում ասում է Էյվազլիի հատվածում, երբ որ փակում են, Էյվազլիի հատվածում, երբ որ փակում են, ասում են մենք բանակցություններ ենք անում ու բացում ենք։ Այսինքն պետք է անընդհատ հիմա երբ որ ուզենան փակեն, գնան բանակցություններ անեն, բացեն, գնան բանակցություններ անեն, չգիտեմ, մի շաբաթ գիտեք, կլինի Ալիև ջան մեծ աղբեր, մի շաբաթով մեզի թույլ տուր մեր պետության ճանապարհը օգտագործենք։ Եթե նույնիսկ երեք ես քարտեզ իմ մոդելի հրապարակեցի, եթե նույնիսկ մենք խորհրդային միության քարտեզներով են գնում, հələ դուք պատկերացեք 1987 թվականի քարտեզով, նույնիսկ 1987 ընկերներ, երբ որ ոչ մի բան չկար, այնտեղ Ղարաբաղում մի անգամ ցույց էին արել, գնացել էին, ասել էին, մենք ուզում ենք միանանք Մայր Հայաստանը։ Ոչ մի բան չէր եղել, ոչ կռիվ էր եղել, ոչ բախում էր եղել խաղ բնակչության մեջ, ոչ մի բան 1987 մի անգամ ցույց էր եղել։ Այդ ժամանակվա քարտեզով, այսինքն որը ըստ երևույթին գոնե իր մեջ մի քիչ լեգիտիմություն ունի, այս քարտեզով նույնիսկ կոնկրետ սահմանը գծվում է, որ այնտեղ նույնիսկ բուֆերային գոտիկա նույնիսկ, այսինքն հասկանալով, որ հնարավոր է լինեն պրովոկացիաներ կամ միջազգային բախումներ, որը հնարավոր է էսկալացիայի ենթարկվի, դուրս գա վերահսկողության սահմաններից բախումների, այնտեղ փոքր 3 կիլոմետրանոց բուֆերային գոտի ա տվել, քարտեզով նույնիսկ։ Այն ընկերներ ինչի մասին է խոսքը, հիմա երբ որ մենք դուրս են գալիս, ասում ենք այս Պիղծ Դավաճանը գնացել է կոնկրետ ստորագրել, բան է ստորագրել, հələ դուք պատկերացրեք, ամեն ինչ իրար հետ համընկնում է։ Նոյեմբերի 8-9-ին գնաց ստորագրեց, դա նույն ժամանակն է, որ 1918 թվականին հայկական ջարդեր տեղի ունեցան Բաքվում։ Եվ որ Նուրի Փաշան, Էնվեր Փաշայի հարազատ եղբայրը 60,000-անոց զորքով մտավ ինտերնացիոնալ բանը, զորքերը ջարդեցին Բաքվում, 10,000 խաղաղ հայ բնակիչ սպանեցին։ Դա միայն խաղաղ հայ բնակչության մասին է խոսքը։ Նոյեմբերի 8-9-ին 1918 թվական։ Դուք պատկերացնում եք, հետո սա համընկավ նաև Ադրբեջանում դրոշի օրվա հետ։
Հիմա այս ամենի չանընդհատ համընկնում է։ Մենք ասում ենք ժողովուրդ ջան, այս մարդը ադրբեջանական օրակարգ է կատարում։ Այսօր էլ մանե այդ բանը խոսնակը ասելա նման բան չկա, բանը վարչապետը չի ցանկացել Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ խոսալ։ Հիմա ընկերներ, ես ուզում եմ բան հասկանալ։ Եթե մի պետություն, այսինքն դասական քաղաքագիտական իմաստով, եթե երկու պետություն չունեն իրար հետ դիվանագիտական հարաբերություններ, այսինքն առնվազն ոչ մենք ունենք այնտեղ դեսպանություն, ոչ իրանք ունեն Հայաստանի Հանրապետություն դեսպանություն։ Դուք որ հանդիպեք ինչ պիտի խոսան։ Ով կար ինձ բացատրի։ Հանդիպում է Նիկոլ Փաշինյանը, Էրդողանը, ինչ պիտի խոսան իրար հետ։ Ինչ պետք է բացատրի։ Ահա, հիմա ասածս ինչ է, այսքան թվացալ ես հերվանում եմ թեմայից, բայց մենք պիտի կոնկրետ բան հասկանանք, ընկերներ, մեզ անընդհատ մեջքից խփում են, մենք մեր աշկերը փակում ենք, ասում ենք չենք տեսել։ Ընկերներ, հիմա մենք իմ առաջարկը այն է, որ այստեղ ձևավորված արդեն այս կազմակերպության շուրջ դուք միանաք, որպեսզի այս կազմակերպությունը ավելի հզոր լինի, որ մենք այստեղ երբ որ ցույց անենք, ցերեկ անենք ցույց, որ մենք այստեղ երբ որ հավաքվենք կոնկրետ թեմայով, ոչ թե լինենք 30-40 հոգի մարդ, այլ մի քանի հազար, որը փոխելու է ինչ-որ իրադարձություն։ Ընկերներ, ինչ ուզում եք արեք, այլ տարբերակ չկա։ Մենք պիտի այնքան այսպես հավաքվենք, մենք պիտի այնքան այստեղ 30-40, հետո դա 100 լինի, հետո 1000-2000, միջև մեր ձայնը լսելի լինի։ Ուշ երբեք չի լինում։ Դու պիտի քո քայլը կատարես, եթե չես անում, դու պահանջելու ոչ մեկից ոչ մի իրավունք չունես։ Դու նույնիսկ ինքդ քեզանից պահանջելու իրավունք չունես։ Այսինքն դու քայլ չես անում, ասում ես, դե թող փոխեն։ Որտեղ փոխեն։ Հիմա հասարակ բան եմ ասում, Երևանում այսօր բանում ինչ անը, որ այսօր ցույց են արել Ազատության հրապարակում հավաքվել են 5-600 հոգի մարդ, այսինքն Երևանի մասշտաբով, հա այստեղ էլ հավաքվել են 30-40 հոգի մարդ, ումն է պետք։ Այսինքն միջև մարդիկ չհասկանան, որ իրենց անձնական ներկայությունը այնտեղ բան է փոխում, ընկերներ, ոչ մի բան չի փոխվելու։ Միջև դուք չհասկանաք, որ անձնապես ձեզանից բան է փոխվում, ոչ մի բան չի փոխվելու։ Մենք պիտի այստեղ անընդհատ ակտիվ լինենք, միջև որ այստեղ հավաքվենք, այնտեղից միանգամից իշտ են ասեն, բարև ձեզ բան գիտեք, ոչ թե այստեղ հիմա մենք 40 րոպեա ցույց ենք անում, ասել ենք մեկին ուղարկենք, ոչ մեկին չեն ուղարկում, զանգում ես չեն պատասխանում, այստեղ կողպեկ է դրած։ Երկուշաբթի օրով, հիմա մի հատ մոտիկ ասեք էլի կամերան։ Երկուշաբթի օրով ընկերներ, երկուշաբթի օրը ով է տեսել մուտքը մենակ են կողմից չմուտքը։ Չէ։ Okay։ Կողպեկով փակած է։ Հիմա այստեղ երկու մուտք կա։ Մարդ է սպասարկելու։ Պետք է պատուհաններն էլ բաց լինեն։ Պատու ամեն ինչը բաց պիտի լինի ընկերներ։ Այսինքն Այդտեղ երեկվա գեղացի են բերել Հայաստանի թերքով գեղացի փող են տալիս, փող են աշխատում, դե ոչ մի համար Հա ճիշտ ասում է։ Ճիշտ ասում, իմանայք ընկերներ։ Հիմա եթե պետք մենք իմանայք։ Լավ ընկերներ։ Հիմա երբ որ ինձ ասում են դուք հողի եթերում վիրավորում եք անձնական, ընկերներ ինձ համար այս պահին մեկ վարկանից տալիս։ Ինձ համար անձնական վիրավորանք չկա այսօր ուղղված կառավարությանը, որովհետև չկա այն բառապաշարը, որով դու վիրավորես կառավարության ցանկացած անդամին ու ինքը դրան արժանի չլինի։ Բառարանում այդպիսի բառ էլ գոյություն ունի։ Իրոք է ժողովուրդ կար, մեր կլսեք։ Բայց հայհոյանք չտակ, հա։ Ես հայ մարդ եմ դրան ես գագոն եմ, Երևանցի երրորդ մասի գագոն։ Ինչ եմ ուզում ասել։ Երկու հատ ինստիտուտ ենք ավարտել։ Գերագիտություններս էլ հերիք է։ Մոտիկ բայ։ Եթե ասենք թե ոչխարներին մի հատ փառատոնի հավասարում տակ չեն կարող։ Բայց այսօր եկել են ակադեմիկոս են խաղում։ Դրա մասին չեմ ասում։ Եկեք ես ստուկա, ասենք ես համայնքն է, ստեղծենք մի հատ հասարակական մարդկանց բանան են կարանք այս WhatsApp-ում ավելացնել։ WhatsApp-ում կարանք։ Իմանանք ինչ ենք անում, խի ենք անում։ Հա, WhatsApp-ում կարանք ավելացնել։ Սա ջուրը պախտորեն եք, չգիտեք ինչ։
չեք անում։ Ոնց անում եք այդ ունենք թուրքի թակալը, էլի կա։ Մարդու ծնողին աշկարաշ գյուրներ են։ Որը բռնաբարել են, ես իմի չեն արել։ Մարդը հելում ասում թղթով ճիշտ են արել։ Արա դու գիշ չեք, թղթով ոնց կդի ճիշտ են արել։ Սաղ երկիրը թալանել է երկու մարդ, սաղ փողերը, հանրավոր միլիարդներ դրել ջերմերը, թղթով ճիշտ են արել։ Ռոբոտ է կարել։ Պես բալ չի լինում, կազմակերպություն դու գրագետ տեղը ստեղծի։ Ստեղծած է հիմա վերջում կասենք կբան կանեք կմիանա։ Հայերեն է ընկե։ Հայերեն էլ կա, ով ասում հայերեն։ Հա դու չկաս այդ խմբում այդ ցավտանեմ լինում անգլերեն հայերեն տարբերակով ով ասը չկա։ Քեզ բա։ Իրեք կես ժամ խոսածին նույնը հասկացա։ Մոնթեի օրինակն եմ բերում։ Կրմի ժամանակ մոնթեն ասում է ձգե, արևմտը հայերեն ձգերով նշանակում է թող։ Հայերեն նշանակում է քաշիկ ես։ Հայերեք մի հատ իրար հասկնանք, մեր բարապաշարը բերենք տեղը, որ կարողանանք մի բան ճիշտ կազմակերպել։ Ստեղծեք մի հատ հասարակական կազմակերպություն, հողել կլինի, ամեն ինչ կլինի, որ չկա ստեղ կանես, ասես խնդրում եմ, հացով կաս փախնը, որ հաշվի նստեն ես համայնքի։ Էդի քանակը պիտի ապահովի այդ քացով տալը։ Հիմա 50 հոգով ինչ պիտի անենք։ Քանակը ապահովել մար, որ գործ արա։ Այդ ենք անում բա։ Սկսում ենք։ Որ դու գործ ես անում, այս ազգը 30 տարի մենակ խախվել արա։ Ոչ մեկ ոչի բանի չեն հավատում, արդեն հիվանդասն են արա, հատավներ են դարել, չարգեք ձեր ազգը։ Հա գալիս եք օրենք եք խոսում, այո ոչ եք խոսում, ինչ այո ոչ։ Կպերու վախնա։ Երկու գիժա, լավ բան, ճիշտ բան ասեն դերից։ Մի գիժը Նիկոնն է, որ ասեց եկել է վրեժի ժամանակը։ Մի գիժներն են նայերա զուրատեն են ինչա, որ ասեց ազգի վեց պատած Հայաստանում մնացած շեղը։ Սաղ լավ տեսակը բախել են, այդ մարդիկ չեն կողմնաշում, հիվանդ են։ Դրանց հոգեբուժարան, սանատորիակի տանես 30 տարի, բուժես, որ այդ ազգը դարնա հավաքական բան դարնա։ 30 տարվա մեջ հիվանդասыр են։ Մտցրել են մեջները, որ դուք ոչ։ Ընկերներ, ես խնդրում եմ հիմա, որպեսզի մեր այս հանդիպումը թեկուզ այսքան մարդով, որպեսզի աննպատակ չլինի, ճիշտ եք ասում, որպեսզի աննպատակ չլինի, հիմա ձեր հեռախոսահամարներ եւ այլն մտեք, մեր մոտ թողեք, որպեսզի մենք հաջորդ մեր հանդիպումները երբ որ լինեն, մենք անընդհատ հանդիպում ենք ընկերներ, հիմա մենք մեր խմբով հանդիպում ենք, բայց այդ հանդիպումները լինում են 15-20 հոգանով, որպեսզի սա արդյունք տա ընկերներ, մենք պիտի շատանանք, հնարավոր չի, այս տարբերակ չկա, դուք ձեր այդ մարդ պիտի բերեք, մեր ռեսուրսները այսօր սուղ են, մինչև մենք չհավաքվենք, կոնկրետ մի բան չորոշենք, այդ մի բանի շուրջ գումար չտրամադրենք, չիրականացնենք, դա ոչ մեկ մեզ չի միանալու, 30 տարի մի հատ ապրիլի 24-ին այստեղ գնացել են բան, never again, ուզում եմ, ոչ մի բան չի փոխվելու, մինչև այստեղից բուրգը չհելնի, որ Նիկոլը սենց գնա օրը ցերեկով, կամ նոյեմբերին գիշերով թաքուն, գնա մի բան ստորագրի, հələ դուք պատկերացնում եք այդ ստորագրությունից հետո, որ հանձնել է հայրենիքը, այստեղ ընդամենը 3-400 հոգյացույցի էլ է, ես եմ այդ օրը եղել։ 3-400 հոգի ենք էլ է ցույցի, ընկերներ։ Ժողովուրդը չի հավատում։ Այ ապրեք, հիմա Ռեանիմացիային պարկած մարդը, մերի վադում, արդեն մարդու սպանել եք սամբար վճակը, յանիք մարդուն արոքացում, համոզեք, որ ճիշտ բան եք անում, որ դա կանի կողքը։ Հենանեք, նայեք, ընկերներ, դու ճիշտ ես, հիմա, ընկերներ, ես հիմա պատասխանատու հայտարարում եմ, լսում եք Տիգրան ջան, մի րոպե լսեք, մի րոպե հիմա բան եմ ասում, ընկերներ, այդտեղ խնդրում եմ մի րոպե լսեք, նայեք, ես հիմա պատասխանատու բան եմ հայտարարում, լսեք, մի րոպե, հիմա ես Armenian Diaspora խմբի անունից հայտարարում եմ, որ այս խմբը իր վրա է վերցնում պատասխանատվությունը կազմակերպելու հանդիպումներ, հրավիրելու հանրահավաքների, սփյուռքը միավորելու առնվազն Միացյալ Նահանգներում ֆունկցիաները, ու այս ֆունկցիաների շրջանակում իրականացնել քաղաքականություն,
որը կստիպի այստեղի հպատոսությանը, կստիպի, մենք չենք խնդրում, կստիպի այստեղի հպատոսությանը կատարել հայանպաստ քայլեր։ Ոստանում ենք, պատասխանատու ձևով հաշվետուրներ յուրաքանչյուր իսկական հայի առաջ։ Հաշվետուրներ, հողերը շատ կհավաքվի, բայց Նիկոլի նման չարեն տանեն կողեն իրա տնգատուն բանը։ Իդեպ ասեմ, որ հիմա մենք կայքը ստեղծվել է արդեն։ Հաթաթ հաշվետուր։ Հիմա նայք, այսինքն մենք արդեն 3 ամիսա մոտավորապես այս պրոյեկտի վրա աշխատում ենք։ Ես չէ ավելի, ես չէ, այստեղ ամենաշատ մեծ գործը արել է Տիգրանը, Անուշը, ես հիմա չէ, ուզում եմ, որ ասեցինք մենք արել ենք, չթվա ես ինձ ներսն եմ գցում, ես ընդամենը ասել եմ սենց իդեա կա, բանը հնարավոր է անել սենց իդեա, Անուշը ասել է, մենք արդեն անում ենք ու արդեն բանը գործողություններ ենք ծրագրել, ես օրինակ շատ ուրախացա, որ կա մարդիկ ավելի կոնկրետ, որ ինձանից ավելի արագ են մտածում ու ինձանից ավելի շուտ են գործողությունը կատարում, օրինակ շատ այստեղ ես նկատել եմ անկեղծ ասած, որ Սփյուռքում ինչ-որ խանդ կա, որ երբ որ այս հայ համայնքում ինչ-որ մեկը արագ ինչ-որ բան անում, ինչ-որ միտեղ հաջողություն անենում հասարակական քաղաքականքում, ինչ-որ կողքից են հին մարդիկ են, որ մի 30 տարի ցույց են արել, բան սենց անիմաստ, ինչ-որ խանդով են վերաբերում, օրինակ անձամբ ինձ, ես որ հարցրեցի Անուշից, մենք արդեն անում ենք ու ձևավորվել այդ հարթակը, ես ուրախացա ասի, ախպերս ինչ լավ հարա, մի հատ մեկը առնվազն 2-3 կա, որ ինձանից արագ են մտածում, որ երբ որ ես մի հատ զանգեմ ասեմ, գիտես ես բանկա ինք ասի, այ ախպեր արդեն արել եմ, ինձ դες բան չի մնա, կգլամ մի հատ ինքա որ կողքից կողքտեմ, հիմա $200 կտամ, $200-ի օգուտը կլինի, հիմա չգիտեմ, մի հատ թարգմանություն կանեմ, թարգմանությամբ օգուտը կլինի։ Այսինքն մենք այստեղ պիտի ընկերներ ոչ թե մրցակիցներ փնտրենք, մենք պիտի համագործակցող մարդկանց փնտրենք, որ երբ որ մեկը մի բան մի միտք կհելնի կասի այստեղ, որը քո միտքը կլինի, դու կասես ախպերես ինչ լավ ես մարդ ես միտքը ասեց, որը ես մի վարկյան հետո դուրս էի գալու ասեի, դուրս կգաք ասի ընկերներ, ես այստեղ ուզում էի հենց տոր ես միտքը ասեի, Անուշը դուրս եկավ ասեց, ես ուղղակի դուրս եմ եկել որ ասեմ, համաձայն եմ այս մարդու հետ, շնորհակալություն։ Վարոց ես, քանի որ նպատակը այն չէր այսօր ներկայացնել Արմենիան դիասպորան, բայց քանի գևորք ասեք, ուզում եմ մի քանի Արմենիան դիասպորան նշանակում է համահայկական սփյուռք, որը որ մենք հայերեն տառերով ուղղակի այստեղ ընջալ չենք կարող գրանցել։ Սփյուռք, դիասպորա։ Այո, համահայկական սփյուռք, Armenian diaspora։ Ասում եմ Armenian։ Հա, լավ, թողեք խոսի։ Այսինքն Armenian diaspora, հասկանում եք բոլորս, դա կոչվում է հայերեն համահայկական սփյուռք, որը որ մենք ապրելով Միացյալ Նահանգներում չունենք հնարավորություն իրան գրանցել NGO հայերեն տառերով։ Դա համար գրվում է Armenian diaspora։ Դա clarify անելու համար։ Երկրորդը, Armenian diaspora ոչ մի կուսակցություն չի պատկանում, ոչ մի կուսակցություն չունի, ոչ մի այլ բաների չի խառնվում, շեղվածություն չունի, ոչ մեկի չի սատարում, դոմա բոլորին, կողմա միայն հայ ազգին։ Այսինքն, եթե ես գրում եմ իմ հայ ազգը, դուք սրում եք ձեր հայ ազգը, հայանպաստ գործ եք ուզում անել, կարող եք մեզ միանալ։ Մենք ոչ մի շեղվածություն չունենք, նույնպես եմ ասում, ոչ մեկի չենք սատարում, ոչ մի քաղաքական գործ չի կողմ, չենք կանգնում, չկա նման բան։ Ազգայինը։ Գարեգին նժդեհ։ Լավ է։ Գարեգին նժդեից ոչ մեկ չեն հասկանում։ Ով ասում, լավ է հասկանում։ Հասկացողները հասկանում։ Կարդացեք հիշիր պատերազմը, այնտեղ գրած ցանկացած բառի հետ ես համաձայն եմ։ Հիմա Գևորգ ջան, ամենի ոչխար է 2000 մարդկանց։ Տեսեք, ես հիմա լավ, թողեք էլի։ Անգամ հարգանք չունեք, որ լսեք իմ խոսքը։ Լսեք էլի։ Չի կարելի։ Մեր ամբողջ դժբախտությունը մեր հայ ազգի են, որ մենք իրար հարգել չգիտենք։ Ես խոսում եմ, դուք չեք թողում ես իմ խոսքը վերջացնեմ, բայց որ դուք խոսում եք, ես լուր կանգնած այստեղ լսում եմ։ Եկեք հարգենք իրար գոնե։ Դուք չգիտեք ես ով եմ, ես չեմ ճանաչում ձեզ։ Եկեք հարգենք իրար, բայց գիտեմ որ հայ եք։ Հարգում եմ ձեզ հայ լինելու համար։
Չէ, ես ձեզ հարգում եմ։ Դե լավ էլի։ Ձեզ Լավ, հարգում եմ ձեզ։ Անուշ ջան, AD-ի վերաբերալ, AD-ի վերաբերալ։ Լավ, շարունակենք։ Այսօրվա նպատակը Armenia Diaspora Organization-ը չէր, բայց քանի որ թեման բացել ես, մենք միավորվել ենք կամավորներով։ Ոչ մեկս ոչ մեկի չենք սատարում, ոչ մի ինչ-որ հատուկ բան չկա, լինելու է membership, այդ ամբողջ գումարը հավաքվելու է եւ տրվելու է NGO-ներին, ովքեր որ հայանպաստ գործ են անում Հայաստանում, գումարը ծախսվելու է Սփյուռքում, գումարը ծախսվելու է Հայաստանում, այսինքն արվելու է հայանպաստ գործ ամբողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում։ Հիմա մեր այսօրվա հավաքը գիտենք, որ մենք դոնենք բնագեղշի քերթներին, հա, ինչ որ արվում է այնտեղ։ Դոնենք Երեկվա դրությամբ դեռ Եռաբլուրում հողարկավորություն է տեղի ունենում։ Ես բացի անդամ լինելով Armenia Diaspora-ից, նաև ներկայացնում ես Armenian Council for Human Rights, մարդու իրավունքի պաշտպան, ու սերտ կապերի մեջ ենք մեր օմբուդսմենի հետ Հայաստանում, ու գիտենք, որ շատ վատ վիճակում են ծնողները։ Ես անձամբ աշխատում եմ ծնողների հետ։ Հիմա այդ ծնողներին մենք ինչ ասենք այդ սալուտների համար։ Ինչ ասենք, գիտես Քոտողան Բաքվում է, բայց մենք պետք է սալուտ խփենք։ Սալուտը քանսել արեցին, հա, ոնց հասկացան։ Չէ, չգիտեմ։ Գոնե այդ մի բանը հասկացան, որ չի կարելի անել։ Բանը մնացած է։ Լավ, միթե մենք քրիստոնյա լինելով չենք կարողանում մի հատ գեղեցիկ, հոգևոր եկեղեցում մի հատ միջոցառում կազմակերպենք, փշաքաղում եմ խոսում, չգիտեմ, մոմավառություն անեն, եռաբլուր, առաջերտին եռաբլուր, գնանք, ծաղիկ տնենք, չգիտենք, հոգևոր ինչ-որ մի բան կազմակերպենք, ինչի համար։ Անուշ ջան, մի հատ էս հարցը մենակ ումից ենք անկախ իրականում։ Դե իրականում մենք ոչ մեկից անկախ չենք, մենք այս տարիների ընթացքում մեզ ասել են անկախ, բայց չգիտենք ով է հիմա անկախ, Ռուսն է անկախ Հայաստանում, Թուրքն է անկախ Հայաստանում, Ադրբեջանն է անկախ Հայաստանում, Հայն է անկախ Հայաստանում։ Այդ պետք է հասկանալ առաջին հերթին։ Նա հայերը մենք պետք է մենք մեզ սիրենք, մեզ հարգենք, մենք մեզ գնահատենք, հասկանանք մեր արմատները, մեր գեները որտեղից են գալու, Գարեգին միշտ ես ասում։ Ճիշտ է, շատերը չգիտեն, բայց դե հիմա ինչ պատճառներով չգիտեն, պետք է կրթել։ Եթե մենք չենք կրթում ու ասում ենք չգիտենք, նոր այդ մարդուն կանանք մեղադրենք։ Եկեք մենք կրթենք, ինքը չհասկանա, հետո մեղադրենք, ասենք չես հասկանում։ Գոնե քայլ անենք, մարդիկ պետք է կրթվեն։ Հիմա չգիտեմ անկախությունն ինչի համար է, կոնկրետ ասեք Գևորգ ջան։ Չէ, ուզում եմ ասել վերջացրի։ Հա։ Ես մի հայտար Ես խնդրում եմ հիմա ոչ մեկ չգնա, վերջում եթե հնարավորություն ովքեր որ կցանկանան այս խմբին միանալ, միացեք ընկերներ։ Հիմա Տիգրանին, հա, մոտեցեք Տիգրանին։ Հիմա ինչ ենք ասում ենք այնտեղ այդ membership-ով բան, հա։ Օրինակ հասարակ բան ասեմ, հետաքրքիր բան եմ մտածել, որ այդ կայքում որտեղ կլինի membership, այսինքն մարդիկ կվերցնեն այդ, հա, ամսական գումար կտան, ենթադրենք $20, եթե ունեն բիզնես կամ մասնագիտություն, որի շուրջ իրանք աշխատում են, այնտեղ կարող են գրել իրենց պրոֆիլում կլինի, ու եթե հայեր կլինեն, որ իրանք գումար, այսինքն այդ մասնագիտության կարիքը կունենան, այդ բիզնեսի կարիքը կունենան, դոնե կմտնեն իրար հետ կհամագործակցեն, ու այդ գումարը իրար մեջ կֆրա ու այսինքն բիզնես, հա, այսինքն այդ network-ի բանը կաշխատի, էլի։ Այնպես որ ընկերներ մոտեցեք Տիգրանին, այնտեղ մենք WhatsApp-ում գրուպ ունենք, որ շատ ակտիվ է, մենք այնտեղ ժամանակ ոնց որ հանդիպումներ են կազմակերպում, ու սա բարբերաբար բնույթ է կրելով։ Ու հիմա եւս մի բան, նրանք ովքեր Հայաստանի Հանրապետությունն են, սա որպես վերջաբան։ Ու հիմա նայեք, ուշադրություն, միջև հիմա մենք այստեղ ենք, մարդ չի իջել այնտեղից։ Գիտեք ինչի մարդ չի իջել, որտեղ մենք այստեղ 30-40 հոգի ենք։ 1000 հոգի լինենք, տեսեք ոնց է իջնելու։ Հիմա նայեք, ես Հայաստանի Հանրապետությունում ապրող ցանկացած մարդու կոչ եմ անում։ Վաղը պիղծ դավաճանը լինելու է ժամը 9-ին կառավարությունը այսօր հայտարարել է։ Այդ պիղծ դավաճանը ժամը 9-ին գնալու է Եռաբլուր։ Կոչ եմ անում բոլորին ժամը 8-ից առավոտը գնալ Եռաբլուրի դեմ ու չթողնել, որ այդ պիղծը մտնի Եռաբլուր։ Կոնկրետ առաջարկ եմ անում։ Գնացեք ու մի թողեք մտնի։ Կգա այստեղ ես անձամբ կգնամ ու չեմ թողի մտնի Ամերիկա կամ նես կանեմ, որ իր հանդիպումները պրավալի կգնան։ Ուրիշ տարբերակ չկա, ընկերներ, գործողություններ են պետք։ Անընդհատ տես փափուկ, տեսպես խոսել են, ոչ մի բան չի եղել։ Այսօր պետք է լինել չոր, կոշտ ու կոպիտ։ Այլ տարբերակ գոյություն չունի։ Եթե չեք ուզում, որ ձեր վրով էլի ասնեն, ձեր երեխեքին տանեն քաբաբի ֆարշ լինեմ,
Ղարաբաղում հելեք ոտները տեղների չարժեք գնացեք մի բան արեք։ Մեկ էլ Անուշ, որտեղ զանգեցին ու իմ անգամ չեն պատասխանել։ Ասեք թողել են։ Ու քեզ կան։ Sorry. Մենք չափ փորձենք։